1977 թվական ֆինլանդական ցուրտ ձմեռ եւ ահա այս թվականին էլ ծովափնյա Օուլու քաղաքում հունվարի 26-ին Հեյնո եւ Ռայսա Ուկուլաների ընտանիքում լույս աշխարհ է գալիս մեր ֆիլմի հերոս Մարկոն։ Ուրախ էին բոլորը, ընտանիքում արու ցավակ էր ծնվել։ Հա, իմիջայլոց, եթե չեք հավատում, կարող ենք ապացուցել։ Շնորհակալություն ծափերի համար, մենք շարունակենք։ Հա, ասենք որ 3 տարի հետո ծնվում է Մարկոյի քույրիկ Լիզան։ Շատ է լավ է ան։ Մարկոյին միջ դպրոցական դառնալը հոգե տարել եւ պահել, մեծացրել, սիրել, փայփայել է Սիրին տատիկը։ Քանի որ ծնողները աշխատում էին եւ այդքան էլ ժամանակ չունեին։ 1984 թվականին մեր Մարկոն ընդունվում է Օուլու քաղաքի Հերուկա Ալաստե դպրոցը, որն ավարտելուց հետո 1993 թվականին ընդունվել է մասնագիտական դպրոց։ Ուզում ենք նշել, որ մեր հերոսը ավելի վաղ պատանեկան երիտասարդական տարիներին սիրել է զբաղվել նավարկությամբ եւ ձկնորսությամբ, եւ դա իրենց ընտանիքում ընդունված նախասիրություն է եղել։ Բարձրագույն դպրոցն ավարտելուց հետո 1996 թվականին անցել է ծառայության Ֆինլանդիայի նավատորմում։ թվականին շատ սիրելի հորեղբոր խորհրդով ընդունվել է Օուլու քաղաքի կիրառական գիտությունների համալսարանի տեղակատվական տեխնոլոգիաների եւ հեռահաղորդակցության ֆակուլտետը։ Բուն ավարտելուց հետո ի՞նչ է կարծում, որտեղ է աշխատել։ Լավ, ասենք, աշխարհահռչակ Nokia ընկերությունում 10 տարի աշխատել է որպես ինժեներ եւ այդ ժամանակահատվածում էլ հասցրել է ճանապարհորդել աշխարհի տարբեր երկրներ։ Բայց որքանով որ հետաքրքրական է, 2008 թվականից աշխատանքը փոխում է եւ աշխատանքի է անցնում Ericsson ընկերությունում որպես մենեջեր։ Առաջին անգամ Հայաստանը եկել 2010 թվականին, հետո վերադարձել է Գերմանիա։ Այնտեղ պայմանագիրն ավարտելուց հետո 2011 թվականին մեկ շաբաթյա այցով կրկին եկել է Հայաստան։ Հետո մեկ շաբաթը վերածվել է ամիսների, այնուհետև տարիների։ Ասում են ամուսնացած չի եղել, հետևաբար կարծում ենք երեխաներ չունի։ Դե ինչ, ունենք հերոս, որը ծնվեց, մեծացավ, սովորեց, ծառայեց, աշխատում է, բայց դեռ չի գտել նորին մեծության սիրուն։ Չուշացավ, դա էլ եղավ, բայց այդ մասին մի քիչ ուշ։ Իսկ այժմ ներկայացնենք մեր ֆիլմի հերոսուհուն։ Էն էլ ի՞նչ հերոսուհի։ թվական, օգոստոսի 16, Լեռնային Ղարաբաղ, քաղաք Հադրութ, Մուրադ և Նադիա Հայրապետյանների ընտանիքում ծնվում է մեր ֆիլմի հերոսուհի Ժաննան։ Ժաննայի մանկությունը եւ կյանքի տարիներն անցնում են Հոկտեմբերյան քաղաքում, քանի որ հայրը աշխատանքի վերումով ապրում էր նշված քաղաքում։ Հաճախել է մանկապարտեզ, սովորել ու ավարտել է Արմավիրի թիվ 1 դպրոցը։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի Վալերի Բրուսովի անվան լեզվաբանական համալսարանը։ Ժաննայի սիրտը մի տեսակ վկայել էր էլի, որ վաղը իրեն անգլերենը ավելի է պետք գալու։ Բուն ավարտելուց հետո աշխատում է որպես անգլերենի ուսուցչուհի, իսկ 2007 թվականին ընդունվում է սահմանապահ զորքերի վարչություն, արտաքին կապերի բաժնում որպես թարգմանչուհի։ Եվ ահա այդ օրվանից էլ արտաքին կապերի հետ հետաքրությունը մեծացավ, մինչև այսօրն ընկավ։ Մի խոսքով, աշխատել է մինչև դեկտեմբերի 7-ը։
Եվ ահա այդ օրն էլ քանդվում է իր սահմանապահ զորքերում ծառայություն անցած կարերիայի ամբողջ ընթացքը։ Ամուսնացած չի եղել, վտանգավոր կապերի մեջ չի կասկածվում։ Ծանոթացանք մեր ֆիլմի հերոսների կենսագրական տվյալներին, իսկ հիմա ժամանակն է ներկայացնել նրանց սիրո պատմությունը։ Եվ այսպես Երևանի սրտում կա մի գողտրիկ անկյուն, Յանկի փապ անվանումով։ Հիմա կասեք, հա ինչ անենք, առաջարկում ենք ուշադիր լսել։ Հա, նախ ով ուզում է երջանիկ ամուսնություն ունենա, առաջարկում ենք Յանկի փապ գնա։ Ազատն ու Մանուկն էլ կարող են լավ քավոր դառնալ։ Ուրեմն այսպես, մեր հերոսուհի Ժաննան Facebook կոչվող ցանցում ունի կոլեգա, որի անունն է Նելի։ Նելին Ազատի քույրն է, Ազատը Մանուկի ընկերն է, Յանկի փաբը մեր Մանուկինն է, որտեղ կարող ես քեզ ազատ զգալ, լիարժեք հանգստանալ, մի խոսքով, մեր հերոս Մարկոն շատ է սիրում լինել այս փաբում, հենց ազատ ժամանակ է գտնում, իր ժամանակը այստեղ է անցկացնում, հետևաբար դառնում է այս վայրի համով հաճախորդը, որն էլ ակամայից հայտնվում է Յանկի փաբի լավ ընկերների ցանցում, այո, ուղակի ցանցում։ Հետո հասկացավ, որ այդ ցանցը դարձավ իր կյանքի սիրո ցանցը։ Հասկացանք, չէ՞, որ ակամայից Մարկոն Facebook-ում լինելով Նելի ընկերների ցանկում մեր Ժաննային է հանդիպում։ Մեր Մարկոն ունի մի լավ նախասիրություն, սիրում է լուսանկարել այն, ինչը գեղեցիկ է։ Եվ ահա իր արած լուսանկարներն էլ տեղադրում է ցանցում։ Ժաննան էլ տեսնում է, հավանում ու մեկնաբանում, ու այսպես շարունակ։ Եվ ահա մի գեղեցիկ օր մայրության և գեղեցկության տոնին, ապրիլի 7-ին Ժաննան իր ընկերուհիների հետ միասին գնում է ոչ ավել, ոչ պակաս Յանկի փաբ, տոնը նշելու, ուրախանալու։ Այ քեզ բան, Մարկոն էլ իր սովորության համաձայն հենց այդ ժամանակ գտնվում է Յանկի փաբում, և բացառություն չէր նաև այդ օրը։ Մեր ֆին բարեկամը անմիջապես նկատեց գեղեցիկը, բայց աս սովորական դեպ չէր, մի տեսակ սիրտը խփում է, հոգին խառնվում է իրար, ախր Ժաննային էր տեսել, տեսել էր դեմ դիմաց ու լայն աշխարը մի կոմ թողած։ Հետո խոսեցին, մի քիչ խմեցին, էլի խոսեցին, իրար լսեցին, երգեցին, պարեցին ու հասկացան, որ իրենց հաղթել է սեր առաջին հայացքից փիլիսոփայությունը։ Օրն ավարտվեց, Մարկոն աչքերը բացեց, ուզեց հասկանալ այդ ամենը երազ էր թե ոչ, այո, երազ էր լի իրականությամբ։ Հաջորդ օրը Ժաննային հրավիրում է ընթրիքի ու հասկանում է, ամեն ինչ իրական է, որ իրենց ճանապարհներն արդեն խաչվել են, և այդ խաչմերուկում վառվում է սիրո լուսացույցի լույսը, և այդ լույսը նրանց մեծ սիրո խորհրդանիշն է դառնում։ Հետո որ առաջինը եղավ, դա սիրո խոստովանությունն էր, որը որպես հաղթանակ եղավ մայիսի 9-ին, հաղթանակի օրը։ Մարկոն ոգևորված իր հաղթանակից ամուսնության առաջարկը կատարեց հենց սահմանադրության օրը, օրենքի ամբողջ ուժով, հունիսի 5-ին։ Տեսնելով, որ ամեն ինչ օրինական է և իր տեղն է ընկել, որոշեց իր կյանքի ամենակարևոր քայլը կատարի Հելովինի օրը, որպեսզի կոտրի բոլոր սարսափները, և նրանց ամուսնությունը ի պաշտոն է կատարվեց հոկտեմբերի 31-ին։ Նրանք զաքսավորվեցին, և այդ օրվանից իրենց խենթ հաղթանակը սիրո սարսափով միաձուլված մեծացավ, թևեր առավ ու մեզ այսօր բոլորիս հրավիրեց ղարս ռեստորանային համալիր, որպիսի ներկա լինենք իրենց հարսանիքին։ Դե ուրեմն դիմավորենք մեր այսօրվա հերոսներին, Մարկոին և Ժաննային։